վերջնական ձեր դիրքորոշումը այս պահին առհասարակ ինչ ունենք, արդյոք այդ ուսումնասիրության արդյունքները եւ եզրակացությունները իրավական հիմք են հանդեսանում, որպեսզի իրավական փաստարկված ներկայացվի պատճառաբանություն եւ եզրակացություն։ Հիմնականը քրեական գործն է, որը որ պետք է այդ ամբողջ ներկայացության հիման վրա եզրահանգման կա, արդյոք կազմակերպությունն է սխալ, ինչ որ տվյալ ներկայացրել, թե պետական կառավարման մարմիններն է սխալ եղել, բայց նաև կան զուգահեռ որոշակի հետազոտություններ, օրինակ ջրերի ուսումնասիրություն, հողի ուսումնասիրություն, որը որ շրջակայության նախարարությունը հիմա իր գործառույթների շրջանակներում իրականացնում է, այն նաև նոր վերազինված մեր լաբորատորիա։ Արդյոք ձեր կողմից նախաձեռնած օրենսդրական փոփոխությունները, որոնք մի մասը ընդունվել են, մի մասը նախատեսվում է, հիմք չեն, որպեսզի 21-րդ հոդվածի 3-րդ մասի 4-րդ կետով նոր օրենսդրական փոփոխությունների հիմքով ուժը կորցրած ճանաչվի մի շարք փորձաքննական եզրակացություններ, այդ թվում եւ ամուսարի եզրակացություններ, այն որի դուք ասեք, որ այս կետը որը որ գրված է, ամուսարի փոփոխությունները, այս օրենքի մեջ գրած է մի կետ, օրենսդրական փոփոխությունների դեպքում ուժը կորցած կարող է ճանաչվել, չէ՞, օրենսդրական փոփոխություններ հարյուրավոր լինում են տարբեր։ Հիմա մենք օրենսդրական փոփոխությունների հետևանքով Հայաստանի Հանրապետությունում բոլոր փորձաքննական դրական եզրակացությունները այսօր ուժի կորցած ճանաչենք։ Ուրեմն, երբ որ անդերքի մասին նորից գրքի փոփոխություն եղավ, անդերքի բոլոր ներկ օգտագործման թույլտվությունները այո ուժը կորցրեցին եւ նոր փորձաքննություն անցան, այդ թվում եւ ամուսարը նորից փորձաքննություն անցավ օրենսդրության փոփոխության հետ կապված։ Երկրորդ հիմքը, որ նոր գործոններ կան եւ դուք այս 13 կետում նշել եք այդ նոր գործոնները, ինչու էս կետով չեք գնում ուժը կորցրած ճանաչելու, դա երկրորդ հիմքը։ Երրորդ հիմքը, իրենք ներկայացրել են կեղծ տվյալներ կամ թերի տվյալներ, որը ելարդը հաստատել է եւ այդ ճանապարհով չեն գնում։ Այ երբ որ քրական գործի շրջանակներում կբարձվի եւ կստանա եզրակացություն, որ կազմակերպությունը կեղծ տվյալներ է ներկայացրել, դա արդեն օրենսդրական հիմքը, երբ որ կլինի, այդ դեպքում կեղծ տվյալների հիման վրա կայացած վարչական ակտը առոչինչ կհամարվի այն օրը, երբ որ փորձակնական պուակը մեզ կտա տեղեկություն, որ ի հայտ են եկել նոր էկոլոգիական գործոններ եւ այս շրջակայական վճարի ազդեցության գնահատման եզրակացություն պետք է ուժը կորցած ճանաչվի, այդ օրը ուժը կորցած կճանաչվի, բայց այլ փաստաթղթերը պետք է լինեն, որպեսզի շրջակայական վճարի նախարարությունը կարողանա որոշում կայացնել։ Չի կարող շրջակայական վճարի նախարարությունը որոշում կայացնի, որովհետև մի հարցի վերաբերյալ ավելի մեծ հնչողություն կա, մյուսի վերաբերյալ ավելի քիչ հնչողություն։ Հիմա այս պահին ինչ վիճակում է այդ ամբողջ էպոպեան։ Տպավորություն կա, որ մտել ենք մի հատ իմիտացիաների փուլ, հասկանում եք, եւ այդ իմիտացիաներից դուրս չեն գալի։ 27 հանք է եղել, որը որ թույլտվություն է ստացել շահագործման, կպարզվի, որ այդ 27-ից որոնցից 6-ը 7-ն են իրականում աշխատում, են 20-ը 10-ը ընդհանրապես ուժը կորցած կճանաչվի, 10-ը չեմ կարող ասել, բայց օրենսդրական գործընթաց է, որի շրջանակներում իրականացվում է։